Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է Հորիզոնը։ Երեք տեղ է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի մեկնարկի մասին ներկայացրել է զեկույցով պատասխանել հարցերին։ Հայաստանը կողմ է այն միջնորդական ջանքերին կամ բանակցությունների անցկացման հարթակներին, որոնք միտված են հարավային Կովկասում հարատև խաղաղության հաստատելու նպատակին, աջակցում են հիմնարար սկզբունքներով փոխհամաձայնեցված փաստաթղթերի, այդ թվում Ալմաատայի հռչակագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման և սահմանազատման գործընթացին։ Այդ մասին հանրային հեռուստաընկերությանը ասել արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը։ Տեղեկացնենք, որ Ղազախստանը առաջարկել է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում կազմակերպել Բաքուն, համաձայնել է Ղազախստանում հանդիպում անցկացնելուն։ Ղազախական կողմի առաջարկով Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հնարավոր հանդիպման ամսաթվի մասին տեղեկացնենք, պայմանավորվածություն ձեռք բերվելուն, պես նշել է Անի Բադալյանը։ Բունդեսթագի մարդու իրավունքների հանձնաժողովում Հաագայի միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Կամպոն հանդես է եկել Լեռնային Ղարաբաղից հայերի բռնի տեղահանման միջազգային իրավական ասպեկտներ թեմայի վերաբերյալ զեկույցով։ Դրան հաջորդել է քննարկում Բունդեսթագի պատգամավորների մասնակցությամբ, քննարկմանը մասնակցել են նաև Գերմանիայում Հայաստանի դեսպան Վիկտոր Ենգիբարյանը, Գերմանիայի հայոց թեմի առաջնորդ եպիսկոպոսի Սախանյանը, Գերմանիայի հայոց կենտրոնական խորհրդի նախագահ Հովնաթան Շպանգենբերգը։ Ֆրանսիայի խորհրդարանի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի ղեկավար Ան Լորենս Պետելը ասել է, որ Լեռնային Ղարաբաղում հայկական ներկայության բոլոր հետքերը ջնջել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակարգի նախագիծն են։ Այս մասին նա գրառում է արելքից տեղադրելով տեսանյութ, թե ինչպես են ադրբեջանցիները հերացնում Լեռնային Ղարաբաղի կառավարական շենքի հայատար գրություններն ու զինանշանը։ Եկեղեցիներից, Խաչքարերից և Արցախի ազգային ժողովից հետո ադրբեջանցիները այժմ գրահում են կառավարության շենքը, գրել է նա։ Հնդկաստանը արձագանքել է Հայաստանի հետ համագործակցության պատճառով Ադրբեջանի դժգոհություններին։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ռանթիր Ջայսվալը հայտարարել է, որ Նյու Դելին լավ հարաբերություններ ունի ինչպես Երևանի, այնպես էլ Բաքվի հետ, սակայն Հնդկաստանը իրականացնում է նաև պաշտպանական արտադրանքի արտահանման խթանման քաղաքականություն։ Հնդկական լրատվամիջոցների տվյալներով Հայաստանը Հնդկաստանից գնել է 15 ԱԿՇ հակաօդային պաշտպանության համակարգ 600 միլիոն դոլար ընդհանուր արժեքությամբ։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում առաջին ընթերցմամբ քննարկվել և հավանության է արժանացել հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու նախագիծը։ Այն ներկայացրել են քաղաքացիական պայմանագիր խմբակցության երկու պատգամավորներ։ Նախագիծը մշակվել է կառավարության հետ համատեղ և վերաբերում է մեքենաների տեղզնման ժամանակ կիրառվող կանոններին։ Երբ քաղաքացին մեքենա տանում է տեղզնման, ապա համակարգը ստուգում է արդյոք այդ մարդը տվյալ մեքենայի գույքարկի գծով պարտավորություններ ունի թե չունի, և եթե քաղաքացին տվյալ տարվա գույքարկը չի վճարել, ապա օրենքի ձևակերպումը այնպիսին է, որ քաղաքացուն մենք ստիպում ենք, որպեսզի ինքը վճարի տվյալ տարվա գույքարկը ամբողջությամբ։ Այսինքն օրենքը, որով կամ դրույթը, որով որ գույքարկը կապվել է տեղզնման այս պրոցեսի հետ, հասկանալի է ժամանակին ինչ հիմնավորումներ եղել, որովհետև սա եղել է գործիք, որի միջոցով մենք ապահովել ենք գույքարկի հավաքագրումը, բայց իմ կարծիքով և համահեղինակի պարոն Զենալյանի կարծիքով արդարացի է, եթե քաղաքացին վճարի գոնե պարտավորությունը, որը այդ պահին ինքը ունի, կամ նախորդ տարիների պարտքը, բայց եթե քաղաքացին գույքարկը վճարելու համար մինչև տվյալ տարվա դեկտեմբերի 1-ը ժամանակ ունի և ինքը հունվարին կամ փետրվարին մեքենան տանում է տեղզնման, ապա կարծում ենք, որ չի պետք չի քաղաքացուն ստիպել ժամկետից շուտ վճարել իր հարկային պարտավորությունները, և առաջարկել ենք փոխարինել այդ դրույթը ընթացիկ տարվա փոխարեն, օրենքը այնպես շարադրել, որ խոսքը վերաբերվի միայն նախորդ տարիների հարկային պարտավորություններին։
ես ճիշտ հասկացա, որ ոչ թե տվյալ պահին ունեցած պարտքը պետք է վճարի, այլ անցած տարվանը։ Այո, պարոն Հարամանյան, այդ տարբերակն էլ է քննարկվել վճարի տվյալ պահին արկա գույքահարկը, թե տարվա ընթացքում մենք նախագիծը կազմել ենք տարեկան կտրվածքով, հաշվի առնելով, որ գույքահարկը ինքը տարեկան հարկ է, եւ եթե մենք քաղաքացուն ասում ենք, օրինակ դու բեր այսինչ ամսվա դրությամբ գույքահարկ վճարի, այդ նշանակում մենք այդ տարեկան հարկը դիտարկում ենք որպես ամսական կամ որոշակի պարբերականությամբ վճարվող հարկ։ Ինչ գրոտես կանեմ, ոնց որ քաղաքացին գնա բժշկի բուժում ստանալու ակնկալիքով, իշք ասի, օրինակ գույքահարկը չես վճարել կամ մեքենայի կամ եկամտային հարկը չես վճարել, չեմ բուժում, կամ գնա քաղաքապետան ինչ որ կամ կադաստր այլ հարցով իր հարցերով դիում գրի, ասի չենք սպասարկում ինձ, որովհետև գույքահարկը չես վճարել։ Սա եղել է ստիպողական գործիք գույքահարկը վճարելու, բայց կարծում եմ պետք է աշխատել այն ուղղությամբ, որ հարկերը վճարելու մշակույթ ձևավորվի, արդեն իսկ այդ գործընթացի մեջ ենք, այդ մշակույթը արդեն իսկ մտել է, քաղաքացին գիտի, որ իր մեքենայի գույքարկը պիտի վճարի։ Շատ ավելի լավ կլինի, որ հնարավորություն տանք ամսական մարելու նաև քաղաքացուն, ամիս-ամիս իր հայացողությամբ թող այդ մարումը իրականացնի։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյան ընդունել է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի տարածաշրջանային տնօրենին, քննարկվել է բանկի հետ համագործակցության Հայաստանում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Մհեր Գրիգորյանը նշել է, որ վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը Հայաստանի համար առանցքային գործընկեր է, նաև ընդգծել է բանկի դերը Եվրամիության կողմից հավանության արժանացած տնտեսական և ներդրումային ծրագրի իրականացման գործընթացում։ Հեռուստատեսան և ռադիոյի հանձնաժողովի վերահսկողության տակ գտնվող լրատվամիջոցները գործել են ազատ, անկախ, առանց պետական կառույցների միջամտության։ Այս մասին խորհրդարանում տարեկան զեկույց ներկայացնելիս ասել է հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը։ Նա նաև հայտնել է, որ ստացել են 111 հարցում և դիմում բողոք, որոնցից որոշների հիման վրա վարչական վարույթներ են բացվել։ Մենք իհարկե մեր համար ողջունելի է տեղեկատվական դաշտի ազատականացումը, բայց սակայն նա հաճախ ստեղծում է բավականին մեծ պարտալիքներ մեր տեղեկատվական անվտանգության համար, սա մեկ, և մենք կցանկանայինք, որ սա հաշվի առնվեր, և երկրորդը դա անհավասար պայմաններ հանրային մուլտիպլեքսում գործով և հաճախականություններ գրավող հեռարձակողների և դրանից դուրս գործող ընկերությունների վերաբերյալ, որը անհավասար պայմաններ է ստեղծում և հաճախ անիմաստ է դարձնում հանրային մուլտիպլեքսում հեռարձակումը, որի մասին մենք մեկ անգամ չենք խոսացել, և նույնպես դա մեր կարծիքով օրենսդրական կարգավորման խնդիր ունի։ Առաջիկայում այդ տեսանելիության մեդիայի մասին օրենքում այդ մեծ փոփոխության շրջանակում, որքանով որ ես եմ տեղեկացված, ձեր առաջարկների մի մասը կարծես թե արդեն կա, այն մյուս մասն էլ եթե չկա, փորձենք հասկանալ, որտեղ իսկապես ինձ թվում է մենք ամեն օր ուշացնում ենք տեսանելիության մեդիայի դաշտը, այսքան նեղ սահմանափակ թողնելով միայն այդ հանրային մուլտիպլեքսը կամ կաբելայինները, ինձ թվում է, որ առաջ պետք է հասկանանք, եթե սահմանադրությունը չի հակասում ձեր գործառույթների շրջանակում, գուցե հանձնաժողովին փուլ առ փուլ տանք որոշակի, այսպես ասած, լիազորությունների շրջանակ, կոնե հա սկզբնական փուլում ամենահայտնի հարթակներ YouTube-յան հալիքների հետ կապված կամ Facebook-յան դիրույթում, այստեղ էլ իհարկե պետք է հասկանանք ինչ կարգավորումներ են, իգուցե սկզբնական փուլում սահմանենք, չգիտեմ, պայմանական եմ ամեն ինչ ասումը, որոշակի X քանակությամբ հետևորդներից ավել, այսպես ասած, edge-երի դեպքում, որտեղ հասկանալի է, չէ՞, որ մի բան է այդ հանրային մուլտիպլեքսում կամ կաբելայինները մեծ համանափակ կապողիները, մի բան է այդ անսահմանափակ ինտերնետը, այնպես է չանենք, էլի, որ ցենց, այսպես ասած, այնքան շատ լինի ձեր դաշտը և ձեր ռեսուրսներն ու այդ դաշտը իրար չհամընկնեն և անարդյունավետ ստացվի կամ դուք էլ դժգոհ լինեք, որ չեք կարողանում ամբողջը, այսպես ասած, մոնիթորինգ անել, այնպես որ այս մասով կարծում եմ, այո, տեղին է ձեր առաջարկները և դիտարկումները, երևի աշխատենք այս ուղղությամբ։ Այստեղ փոքր շատ երկրներում չի մշտադիտարկում այդ բովանդակությունը, որը համացանցում է, բայց երբ որ բողոք է լինում,
նրանք իրանքուն են դա անել, այսօր նույնիսկ եթե բողոք լինի, որևէ գործիքակազմ չունենք, դրանով հավելյալ ռեսուրս մեզ անհրաժեշտ չի, բայց գոնե այդ համացանցային հեռարձակողները տեսնում են, որ նրանք ինչ-որ կարգավորման տակ են և պետք է հետևեն այն օրենսդրությանը, որը Հայաստանում կա, գոնե հեղինակային իրավունքի բանի արգելված գովազդի և այլ ինչ-որ մասը։ Մենք էլ ունենք, որովհետև ես եթե չեմ սխալում, այդ նույն ընտրական օրենսգրքի հետ կապված, այնտեղ էլ հա այդ գովազդի և այլ հետ կապ, օրինակ նույն հիմա շահումով խաղերի և վիճակախաղերի գովազդը արգելվել է, արգելվել է նաև այդ ձեր ասած թիվիլայի կալիքների կամ կայքերի միջոցով, այսինքն ինչ-որ բան արդեն կա, որ պետական մարմինը որոշակի ներգործության հնարավորություն ունի տվյալ շրջանակների հետ, ինձ թվում է կարելի է դրա հետեւս հիմա վրա, որտեղ եթե գովազդը արգելել ենք թիվիներով և այդ նույն ձեր ասած հակ, համացանցային ալիքների վրա նույնպես այդ արգելքը տարածվել է, կարելի է նաև այո փուլ առ փուլ գնալ բովանդակության մասով, որովհետև միշտ ասում եմ, սա հիմա անարդար ստացում նույն այդ հանրային մուլտիպլեքսի հեռուստաընկերությունների նկատմամբ բոլոր պարտավորությունները իրենց հրադրված է, այդ տարեկան կամ ամսական այդ գումարը վճարում են ՀՌՑ-ին, հա, չեն վճարում, եթերազրկվում են, ու ինձ թվում է աստիճանաբար, եթե քայլեր չձեռնարկենք, այդ հանրային մուլտիպլեքսը մնալու է միայն հանրային հեռարձակողին։ Դիտեք եւս մեկ տեսանյութ, կհանդիպենք ժամը 18-ին։ Viva MPS-ը եւ FPWC-ն շարունակում են նպաստել մարզերում, հատկապես սահմանապահ ու սահմանամերձ գյուղերում ենթակառուցվածքների զարգացմանը։ Էկոգյուղերի ցանց ծրագրի շրջանակում Արարատի մարզի Երազ գյուղի մանկապարտեզում տեղադրվել է 25 կիլովատժամ դրվածքային զորության պարևային ֆոտովոլտային կայան էլեկտրական կացաների միջոցով ջերմություն ապահովելու համար։ Այլընտրանքային էներգիայով աշխատող կայանից կարող են ծնվել նաև հոսանքակիր սարքավորումներ, որի արդյունքում մանկապարտեզը հոսանքի ծախս չի ունենա։ Երասխուն մարդիկ պետք է ապրեն այն վստահությամբ, որ մենակ չեն։ Մեզ համար սա հերթական այց և ծրագիրը գնահատելու հնարավորություն է, իսկ սահմանապահ գյուղում ապրողների համար երկարաժամկետ արդյունք ապահովող կարևոր աջակցություն։ Մենք տեսնում ենք ծրագրի էմոցիոնալ կողմը, մարդկանց գոհունակությունը, իսկ բնակիչները ռացիոնալ կողմը, այլընտրանքային էներգիայով ջերուցող սենյակները, հոսանքի ծախսի կրճատումը և աջակցությունը մանկահասակ երեխա ունեցող ընտանիքներին։ Երասխում երկար տարիներ մանկապարտեզ չի գործել, երեխաներին ունել է նախադպրոցական կրթական գործունեության իրավունք ստացած դպրոցն իր նախակրթարանում։ 4 տարի առաջ դպրոցի մասնաշենքերից մեկը վերակառուցվել է մանկապարտեզի համար։ Արևային կայանների արտադրած էներգիան թույլ կտա առանց ավելյալ ծախսերի ապահովել մանկապարտեզի բնականոն աշխատանքը, ավելացնել սաների թիվը, նոր խումբ բացել և օգտակար լինել նաև մոտակա գյուղերում ապրող ընտանիքներին։ Այս ծրագրերը բնականաբար շատ կարևոր են, կյանքը սկիզբ է առնում սահմանից և սահմանապահներն էլ այստեղ մենք ենք, մեր երեխաները, մեր ապագա զինվորները։ Սահմանապահ գյուղերում իրականացվող ցանկացած ծրագիր կարևոր է, դա է նաև պատճառը, որ մենք հետևողականորեն տարեցտարի նպաստում ենք նոր տեխնոլոգիաներով աշխատող ենթակառուցվածքների ներդրմանը։ Երկրում զարգացումը պետք է հավասարապես ներառի մարզերը։ Հայաստանի տարբեր մարզերում իրականացվող բնապահպանական այսօրինակ ծրագրերով Viva MPS-ն ու FPWC-ն ձգտում են նվազեցնել գյուղական համայնքների ծախսերը և ակտիվացնել բնակիչների կյանքը։ Սա ռազմավարական նշանակություն ունի էներգետիկ առումով, որովհետև անկախությունն է և ապահովությունը ստեղծում համայնքի համար, ավելի ռեսուրսները ուղել այլ խնդիրների։ Երազխտն էկոգյուղերի ցանց ծրագրում ընդգրկված հերթական բնակավայրն է։ Համատեղ իրականացվող ծրագիրը հնարավորություն է տալիս այդ գյուղերն ինտեգրելու մի գործընթացում, որի հիմքում կայունության 4 բնապահպանական, տնտեսական, մշակութային ու սոցիալական բաղադրիչներն են։ Շանթեր Ռուստանկերություն, Հորիզոն։